Starnews-ն արդեն տեղեկացրել է, որ 63 տարեկան հասակում մահացել է կոմպոզիտոր, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Արթուր Գրիգորյանը։ Հայ հայտնիները սկսում են սիրված երգահանի մահը։ Ավետ Բարսեղյանը լուսանկար է հրապարակել Instagram-յան էջում և դրանքից գրել. Բարի ճանապարհ դեպի հավերժություն։Հրաչ Մուրադյանն էլ Instagram-յան սթորի էր հրապարակել գրելով. «Հոգիդ լույսի մեջ մնա, Գրիգորիչ ջան»։ Բացի այդ, նա նաև տեղադրել էր տարիներ առաջ տեղի ունեցած հարցազրույցից լուսանկար։Երկիչներ Հակոբը եւ Արմենը նույնպես ստորի են հրապարակել։ Կրիպսիմե Ելինյանն էլ գրել է. «Աստված հոգիդ լուսավորի, մաեստրո ջան»։ Գրառում է արել նաև Նարեկ Բավեյանը. «Աստված հոգիդ լույսի մեջ պահի, մաեստրո Գրիգորիչ ջան»։ Գրել է նա։ Ինստագրամյան էջում հրապարակում է արել նաև դերասանուհի Ինա Խոջամիրյանը։